Բարձրագույն դատական խորհուրդը քննելով Արտադատության նախարարի պարտականությունները կատարող Արմենուհի Հարությունյանի միջնորդությունը Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատանի դատավոր Ռուբեն Բունյաթյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ որոշեց բավարարել Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատանի դատավոր Ռուբեն Բունյաթյանին հայտարարել նկատողություն Որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է։ Միաժամանակ խորհուրդը տեղեկացնում է, որ դատավոր Արշակ Վարդանյանը ունի հատուկ կարծիք։ Նիստը ավարտված է, շնորհակալություն։